Բողջույն, սիրելիներ։ Այսօրվա ընթերցումը Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխից է։ Բայց ասում եմ ձեզ, որ եթե ծեր արդարությունը ավելի չլինի, քան օրենսգետներին ու փարիսեցիներին, երկնքի արkhայությունը չեք մտնի։ Արդարություն, սիրելիներ, այս մասին են խոսում ամբողջ աշխարը։ Արդարության կոչ է արվում ամբողջ աշխարով։ Ես պեմը մենք տեսնում ենք, թե ինչպիսի անարտար վիճակ է տիրում աշխարհում։ Մարդկային փող հարաբերությունների մեջ, պետությունների փող հարաբերությունների մեջ։ Եվ այսօր Մատթեոսի ավետարանում Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ եթե ցեր արդարությունը ավելին չլինի, քան Փարիսեցիների եւ օրենսգետների։ Ինչ է այդ արդարությունը Փարիսեցիների եւ օրենսգետների, որը Տերը մատնացույց էր անում։ Այդ արդարությունը իմ καρդիկով սեփական շահի վրա հիմնված արդարությունն է, որ այսօր կա վաղը կփոխվի։ Երբ եկ հարատև չէ, երբ եկ կայուն չէ, եւ մարդուն չի կարող երկ կողմանի բավարարություն տալ, կամ հարաբերությունների մեջ երկու երկուստեք արդարացում լինի։ Իսկ Քրիստոսի տված արդարությունը, սիրելիներ, այն արդարությունն է, որ վեր է այս, այս աշխարից։ Այն արդարությունն է, որտեղ արդար դադարը աստվածած է։ Ուրեմն այսօրվա ընթերցումը ինձ ասում է, որ փնտրեք արդարություն, բայց մի փորձեք նմանվել այն կեղզավորներին, ովքեր միայն օրենքն են ճանաչում եւ արդարությունը թելադրում են դիմացինին, այլ նմանվեք Աստծուն, որ օրենքի մեջ սեր է դրել եւ այդ ցիրոմեջ արդարություն է տալիս յուրաքանչյուր մարդու հայրական խնամքով եւ հոգատարությամբ եւ պահանջում է մեզանից էլ ворթիական խոնարությամբ եւ սիրով պատասխանել այդ արդարությանը արդարությամբ ուրեմն են արդար լինենք աստուն նմանվենք մեր արդարության մեջ եւ վստա ըղենք որ այդ արդարությունը այս աշխարում երբեք չպիտի կորի աստված օրտնի ամենքիս